Բարի լույս ամրան շոքինչը դիմացող մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Ջրաշխարը շատ ակտուալ է, որովհետև այս քանի օրը լինելու է ահավոր շոք։ Այո, այո, բայց մենք կլինենք ձեր կողքին, հնարավորինս ձեր կողքին կլինեն նաև մեր հովանավորները, ովքեր ձեզ կօգնեն այս հարցում։ Հովացնեն։ Ամենատարբեր այո միջոցներով կհովացնեն, կամ էլ հետո, երբ որ արդեն արևայրուք կլինի, ձեզ կօգնեն դուրս գալ այդ իրավիճակից, խոսքս Դելտա կլինիկի մասին էր։ Իսկ հիմա առաջարկում ենք ամեն դեպքում սկսել այսօրվա օրը, այսօր հուլիսի 26-ն է, օրը 5-7-ի, եւ ամեն դեպքում այն գնալու է առաջ, այնպես որ պետք է շարժվենք մենք էլ առաջ։ Անշուշտ, Եվ անշուշտ։ Այսօր ծնվել է Սեր Միկ Ջագերը, եւ ես չէի կարող դրա մասին լռել։ Ծնունդը շնորհավոր Միկ Ջագեր, հույսով եմ, որ օրից մի օր Հայաստանի Հանրապետության հրապարակում կտաս համերգ եւ մենք բոլորս կվայելենք քեզ։ Հուսանք, Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքի միջև կնքված փոխմբռնման հուշագրի շրջանակներում Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի Հայագիտության ինստիտուտում մեկնարկում է երիտասարդ մասնագետների վերապատրաստման ծրագիր՝ հրաշալի նախաձեռնությունը։ Պատմում մանրամասները ըստ դրա 2018 թվականի սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսներին Լոս Անջելեսի քաղաքապետարանում աշխատելու եւ միաժամանակ Հարավային Կալիֆոռնիայի համալսարանում մի շարք դասընթացներին մասնակցելու հնարավորություն կստանան առնվազն բակալավրի կրթություն կամ մի շարք ոլորտներում աշխատանքի փորձ ունեցող անգլերենի գերազանց իմացությամբ, մինչև 35 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող երիտասարդներ, այնպես որ եթե ուզում եք հետագայում դառնալ լավ մասնագետ, ինչու ոչ, գնացեք եւ մասնակցեք։ Միջալուց քաղաքապետարանում ասացիր, հիշեցի, որ քաղաքապետի ընտրություններ պետք է լինեն շուտով, եւ եթե կան մարդիկ, որոնք որ ուզում են դառնալ Երևանի քաղաքապետ եւ 35 տարեկանից երիտասարդ, նրանք է կարող են գնալ եւ փորձ հավաքել Հյուսեին Կալիֆոռնիայի Լոս Անջելես քաղաք։ Այո, այո, նախաձեռնությունը իրոք որ շատ լավն է, այնպես որ դեռ կարող եք դիմել սիրելի հայրենակիցներ։ Փորձառությունը Լոս Անջելեսի քաղաքապետարանի հետեւյալ բաժանմունքներում է հնարավոր դառնալու։ Հանրային աշխատանքների վարչություն, որը պատասխանատու է պետական ծրագրերի, այդ թվում կամուրջների, գրադարանների, ջրամաքրման կայանների նախագծման եւ կառուցման, փողոցների լուսարձակների նորոգման, կանաչապատման եւ այլ աշխատանքների համար։ Սա մեկ։ Գրադարանները չհասկացեց ցուցակում ինչ էին անում, բայց ոչ հասարակ, կարծում եմ ինչ-որ քաղաքին վերաբերվում է, հա, ամենատարբեր բաներ։ Նաև սանմաքրման կառավարման վարչություն, որը պատասխանատու է կենցաղային կոր թափոների ու ջրահեռացման համակարգերի կառավարման համար։ Իրոք որ մեր դեպքում սա ավելի քան ակտուալ է։ Պետք է մարդկանց ուղարկեն այնտեղ, ստիպողական, այո։ Շատերը կցանկանան ստիպելու կարիք վստահ եմ չի լինի։ Ծրագրին մասնակցելու հայտերը ընդունվում են մինչև հուլիսի 28-ը, դեռ ունեք 2 օր արագ լրացնելու, կազմակերպելու եւ հայտը ներկայացնելու համար։ Ուր է դիմել համալսարան։ Չէ, համալսարան չէ, դիմում ենք կառավարություն, որովհետեւ կնքել է կառավարությունը այս պայմանը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունն եք դիմում եւ այնտեղից արդեն գնում եք։ Կստանաք ավելի մանրամասն ինֆորմացիա, թե ինչպես եւ այլն։ Հրաշալի նախաձեռնությունը, բոլորին հաջողություն, ովքեր որ կմասնակցեն։ Այո, ափսոս, որ ես չեմ կարող մասնակցել։ Հա, բայց ես դեռ կարող եմ։ Դրա համար դու դեռ կարող ես եւ կարող ես դիմել, ունես 2 օր մի մոռացի։ Շատ լավ, դիմենք միասին, տեսնենք թե ով կանցնի։ Գնանք առաջ եւ վերադառնանք նորից Հայաստան։ Թագավորական պալատի պատերի վրա բարձրանալը խստի վարկելվում է եւ ամրոցի պատերի վրա բարձրանալը եւս խստի վարկելվում է։ Այս բովանդակություններով ցուցավահանակներն առաջիկայում կտեղադրվեն Գառնի պատմամշակութային արքելոց թանգարանում եւ Ամբերտ ամրոց պատմամշակութային արքելոցում։ Ահա մենք տեսնում ենք վահանակները արդեն մեր էկրաններին, սա հրաշալի է, ես ինքս շատ եմ նկատել, որ մարդիկ երեխաները հիմնականում որպես կանոն, չգիտես ինչու, որոշում են, որ նրանք պիտի մագլցեն ամենուր, ոչ բոլոր երեխաները, այն երեխաները, որոնք որ կապիկի տարի տարում են ծնվել, հա, գուցե կապիկի եւ քարայծի ես շատ եմ նկատել, ոչ միշտ էր լինում, որ ծնողները նկատողություն են անում, լավ է, որ այս վահանակները կլինեն եւ մարդիկ ամեն դեպքում կհասկանան, թե ուր են եկել եւ ինչու, եթե մինչ այդ չէին հասկացել։ Եթե ծնողները ուղիղ 24 տարի են մեծ իրենց երեխաներից, ուրեմն նույն Մոտա, ուրեմն ոչինչ չի փոխվում, նրանք էլ են այդպեսին եղել։ Լավ։ Նախաձեռնության հեղինակները վստահ են, որ դա հուշարձանների պահպանության անվտանգության ամենակարևոր ճանապարհն է, թեպետ մինչ օրս կան մարդիկ, ովքեր նման վայրերում փորձում են բարձրանալ հուշարձանների պատերին, այո, այս մասին մենք արդեն հավաստեցինք։ Բարձրանալը հերիք չէ, նկարել այնտեղ ինչ որ բան, մեխով փորագրել։ Այստեղ եղել եմ ես, հա։ Այո, այո, здесь был Васяна, էլի։ Փորձել այնտեղից սելֆի անել եւ վայր ընկնել եւ այլն։ Այս ու հետ հուսանք որ չի լինի նման բան կամ գնալով կպակասի։ Պակասի հուսանք եւ ոչ միայն Գառնի տաճարում, այլ Ամբերտում, այլ առհասարակ բոլոր բոլորային վայրերում, որտեղ որ
հնարավորություն կա պատերի վրա բարձրանալու այդպես։ Ամեն դեպքում հիշենք, որ պատերը բարձրանալու համար չեն, անկախ նրանից, թե որտեղ են այդ պատերը։ Չէ, կան պատեր, որոնց վրա կարելի է չինական պատեր։ Եթե մենք պարկուրի մասնագետ չենք, վստահաբար պատերը մեզ համար չեն, մեզ համար հատակն է։ Դե ինչ, այս պահին առաջարկում ենք լսել երաժշտություն, լրցնել թեյը, սուրճը և վերադառնալ, որպեսզի միասին անցկացնենք այսօրվա առավոտը։ Թեյ, սուրճ, երաժշտություն, գնացինք։ Շնորհակալություն Զազին, Զարի տանելու համար։ Անցնենք առաջ, սիրելի հերոսադիտող, ու ժամանակն է հիշելու մեր հավատարիմ ընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտակլինիկ բժշկական կենտրոնը։ Ուշադրություն, Դելտակլինիկում աննախադեպ ակցիաները շարունակվում են։ Եվ այսպես, ոդնաշարի ռենտգեն հետազոտությունը, դենսիտոմետրիան, հոդերի, որովայնի, միզասեռական օրգանների սոնոգրաֆիկ հետազոտությունները ընդամենը 3000 դրամով են կատարվում, իսկ վահանաձև գեղձի հետազոտությունը միանգամայն անվճար է։ Այնպես որ շտապեք գրանցվել։ Դելտա Կլինիկ, Հասեն Հալաբյանի նկատորակ 7, հեռախոս 500 560։ Մեր հաղորդման հովանավորն է Ջրաշխարհ Համալիրը, որտեղ ձեզ սպասում են բազմապիսի զվարճանքներ։ Նոր բարեփոխումների արդյունքում Ջրաշխարհի մուտքի տոմսը դարձել է առավել մաչելի։ Եվ այսպես, մեծահասակների տոմսը 120 սանտիմետր հասակից բարձր արժե 5000 դրամ, 90-ից 120 սանտիմետր հասակի դեպքում 3000 դրամ, իսկ մինչև 90 սանտիմետրը անվճար է։ Համեցեք և գունավորեք ձեր և ձեր երեխաների ամառը սիրելի Ջրաշխարհի օգնությամբ։ Հասցեն Միասնիկյան 40, հեռախոսն է 010-63-89-98 և 099-63-89-98։ Հատկապես այս շոքին առավել քան ակտուալ է։ Շատ ակտուալ է և փաստորեն ակտուալ է լինել ծածրահասակ։ Ծածրահասակ, այո, իմ բախտը այս հարցում ցավոք չբերեց այս անգամ։ Անգամ իմ բախտը չբերեց։ Մերը, հա, չի մի տեսակ չի ստացվում ես վերջերս։ Իսկ հիմա առաջարկում ենք միասին միանալ օրվա դեղատոմս էջին, որպեսզի հասկանանք, թե ինչպես պահպանել ամենակարևորը՝ առողջությունը։ Այո։ Բարի լույս, դուք շարունակում եք հետևել մեր դեղատոմսերին, իսկ մենք յուրաքանչյուր առավոտն ճիշտ նույն ժամին միանում ենք, որպեսզի ձեզ ավելի առողջ դարձնենք։ Այս անգամ մեր առողջության դեղատոմսն ուղված է միզակարային հիվանդություններին, իսկ մանրամասները Անյուտա Գևորգյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Միզակարային հիվանդություններ, որպես կանոն իրենց մասին հիշեցնում են ամենաանպատեր պահերին, ի՞նչ հիվանդություններ են առանձնացնում ու առհասարակ քարերը ինչպես են առաջանում մեր օրգանիզմում։ Ուրեմն միզակարային հիվանդությունը այն հիվանդությունն է, ինչպես դուք նշեցիք, որ ցանկացած պահի կարող է մեզ հիշեցնել իր գոյության մասին։ Միզակարային հիվանդության առաջացման մեխանիզմը շատ պարզ է, քանի որ երիկամի նեֆրոնները, կառուցվածքային միավորները ֆիլտրում են արյունը, որից գոյանում է մեզը և արյունը մնում է հետագա շրջան առությանն է մասնակցում, կարող են առաջացնել կամ ավազանման, նստվածքանման զանգված կամ ձևավորվել մեծ քարեր։ Ըստ կառուցվածքի դրանք լինում են տարբեր ուրատներ, որոնք հիմնականում լինում են միս և կարմիր գինի հաճախակի օգտագործելուց, ընդեղ են լոբի, հատիկավոր ընդեղ են օգտագործողների մոտ, կալցիում օքսալատային, որոնք հիմնականում ավելուկ, բանջարեղեն, որը շատ, այո, հագեցած են կալցիումի աղերով, և հանքային ջուր հաճախ օգտագործողների մոտ։ Քանի որ պատճառականության մեջ հիմնականում սնունդն է համարվում և նաև այն տեղանքը, որը հենց բնական սովորական աղբյուրի ջուրը հագեցած է լինում աղերով, այսինքն մարդու համար կառավարելի պրոցես է դա, կարելի է կանխել կամ ժամանակին ճիշտ այդպես ընդակարգը փոխելով, մշակելով, նաև ինչու չէ, լուծելով այդ քարերը, խուսափել երիկամաքարային խիթերից, որոնց ժամանակ ցավը շատ անտանելի է, ինչպես նկարագրում են իրենք, պատերով, առաստաղներով նույնիսկ բարձրանում են և ոչ մի դեպքում չի հանգստանում։ Քարերը սովորություն ունեն մեծանալու, այս ընդակարգն է, որ մեծացնում է քարերը, թե ուղղակի քարի տեսակ կա, որ կարող են մեծանալ ու խոշոր։
որոշոր չափերի հասնել։ Քարի տեսակը, որպես այդպեսին, չկան առանձնահատուկ տեսակներ, որոնք հենց եթե օրինակ հանդիպում են օքսալատները, ամենապինդ քարերը, պարտադիր չէ, որ եթե օքսալատը պարտադիր պիտի մեծանա։ Կապ ունի մշտական նմանատիպ այդ բյուրեղիկների ֆիլտրացիայի արդյունքում գոյացումը, ավելացումը, այսինքն եթե սկզբնական փուլերում մենք ունենում ենք ավազահատիկներ, օրինակ սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ ասում ենք, որ ձեզ մոտ կա ավազահատիկ, կարող է մի քանի տարի հետո դրանք արդեն վերածվեն 5 մմ-ից մեծ, որ արդեն մենք դիտում ենք որպես ձևավորված կոնկրեմենտներ։ Իսկ ամենամեծ քարերը, դրանք մարջանաձև քարերն են, որոնք կարող են հասնել մինչև 5-7 սանտիմետրի, այսինքն գրավել երիկամիտ եսից ավելի մեծ տարածքը, բնականաբար նրանց առաջացրած բարդությունները շատ ավելի լուրջ են։ Ավազահատիկը սոնոգրաֆիկ հետազոտությամբ էլ է տեսանելի։ Իհարկե։ Եվ հնարավոր է այդ ժամանակ կանխել, որպեսզի դա լուծվի, գնա կամ ու չմեծանա, չվերածվի մեծ քարերի։ Անպայման ճիշտ եք, բայց դրա համար գոյություն ունի ոչ միայն, ասենք, ախտորոշում, որ դուք ունեք, ենթադրենք ավազահատիկ կամ թեկուզ 5-6 մմ չափերի կոնկրեմենտներ, պետք է նաև կատարել լրացուցիչ հետազոտություն ճշտելու համար քարի բնույթը և ըստ այդմ որոշել, դա հնարավոր է կոնսերվատիվ, ենթադրենք ուրա որոնք հիմնականում համարվում են թթվային քարեր, արյունը հիմնայնացնելով, pH-ը տեղաշարժելով դեպի հիմնային կողմ, դա արդեն սննդակարգի կոռեկցիայի արդյունքում պետք է լինի, այդ դեպքում կարելի է նույնիսկ լուծել այդ քարերը։ Ցանկալի է հետազոտվել հաճախակի, թե կուս պրոֆիլակտիկ նպատակներով, որը Դելտա կլինիկ բժշկական կենտրոնում կազմակերպված է շատ մատչելի տարբերակներով, այո, եւ ցանկացողներին, ովքեր ունեն մի թեթև կասկած կամ ոչինչեր չունեն, պարզապես իրենց հետաքրքրեց այս հիվանդությունը, կարող են դիմել եւ հետազոտվել։ Շնորհակալություն, դե ինչ այսպիսի հետաքրքիր խորհուրդներ, դեղատոմսեր, առողջացեք, հետևեք մեզ, մենք քիչ անց կրկին կմիանանք, այնպես որ մի հեռացեք։Դե ինչ, ինչպես ասել է Քարթար Սուքիասը, քարերը պետք է լինեն դրսում, ոչ թե ներսում։ Մեր եթերում այս պահին գովաստ։Կոմերցիոն դաթարն ավարտված է, մենք շարունակում ենք։ Ադրբեջանական լրատվամիջոցներում, ինչպես նաև սոցկայքերում ակտիվ քննարկվում է ռուսական էստրադայի հայտնի ներկայացուցիչ Զարայի այս ամռանը Բաքվում կայանալիք ելույթը, որը տեղի է ունենալու ամենամյա Ժարա երաժշտական փառատոնի շրջանակում։ Մտահոգության պատճառն այն է, որ ծագումով եզդի Զարան, ազգանունը Մգոյան, որն իր բոլոր համերգներին կատարում է հայկական Դլեյաման երգը, կարող է այն երգել նաև Բաքվում։ Ադրբեջանցի օգտատերերը մեծ աղմուկ են բարձրացրել երգչուհու հնարավոր համերգի արթիվ և Զարայի Բաքու հրավիրներն ընկալել են որպես երկրի ազգային անվտանգության ուղղված սպառնալիք։ Եթե Բաքուում Դլեյամանը հնչեց, ըստ երևույթի Կասպիսծովի ջրերը կբարձրանան և Բաքուն։ Այո։ Ադրբեջանում ևս մեկ շատ զվարճալի դեպք է տեղի ունեցել, երբ որ հանգստյան վայրերից մեկում, հանգստյան գոտիներից մեկում մարդիկ լսել են հայկական երգ։ Պարզվել է, որ DJ-ն է այդ երգը միացրել, և եկել են այդ DJ-ին բռնել են, DJ-ը շատ լուրջ դեմքով հարվածում էր։ Այո, հետո 10 օրով նրան փակել են, և պարզվել է, որ DJ-ը այդ երգը վերցրել է այդ հանգստյան վայրի տիրոջ կոմպի մեջից։ Երևի այդ հանգստյան վայրի, այո, այո, եւ հանգստյան վայրի տիրոջը երևի կկախեն ոտքերով ներքև, չգիտեմ։ Դե ինչ, ինչպես տեսնում եք, ծայրահեղական մարդիկ կան ամենուրեք, բայց թողնենք նրանց։ Ինչ, ինչպիսի ուժ ունի հայկական երաժշտությունը, որ հասնում է մինչև ուր, ահա, եւ ինչեր է առաջացնում։ Լավ, նրանց թողնենք հանգիստ բոլորին, իսկ մեր մայրաքաղաքը արդեն շուրջ 10 օր է համալրվել է նոր արձանով, որի շուրջ եւս տարբեր հակասական կարծիքներ հնչեցին, թե օկտատերերի, թե մասնագետների կողմից։ Այսօր անդրադառնալու Երևանի կենտրոնում վերջերս տեղադրված հայ քաղաքական հասարակական գործիչ Արամ Մանուկյանի արձանին, որը հավակնում է դառնալ տարվա ամենաքննարկվող նախագիծը։ Ոմանց դուրս չի գալիս դրա տեղակայումը, մյուսներին՝ գույները։ Մանրամասներն առաջարկում ենք տեսանյութում դիտել։
Երևանն արդեն նոր արձան ունի. Արամ Մանուկյան. Բայց Ալիք Մանուկյանը, ով Արամ Մանուկյանը, չգիտեմ ով է. Տեղ եկեք ու արձանն է տեղադրվել օրեր առաջ. Արամ ո՞նց էր ասկան, Մանուկյան? Ճիշտ ասեցի, չէ լուրջ։ Իսկ գիտեք Արամ Մանուկյանն ով է? Մեր առաջին ոնց որ հեղափոխական գործիչներից, չի՞։ Դասած նոր է տեյզում կարթայ։ Ու նոր է տեղադրված, որովհետև չեմ տեսել։ Բարև ձեզ, տեղ եկեք ու մարցանն է օրեր առաջ այստեղ տեղադրվել։ Տեղյակ չեմ։ Արամ Մանուկյանի արցանն է։ Այդ ծանոթ եք Արամ արդեն։ Ինչ որ հերոս չէ պետք է լինի, ինչ գիտեմ, ճիշտ ասած չեմ կարծեցի Արամ Մանուկյան։ Այս արցանը ևս Համազազ Բաբաջանյանի, Գարեգին Նժդեհի արցանների նման չշրջանցեց քննադատությունները։ Բայց այս արցանի քննադատությունները ավելի վաղ սկսվեցին, երբ դեռ նույնիսկ պատրաստ չէր արցանը, իսկ էսքիզը հայտնվել էր համացանցում։ 2017 թվականին հայտարարված մրցույթի երկրորդ փուլում հաղթած քանդակագործ Դավիթ Մինասյանի հեղինակած գործը պետք է իր տեղում լիներ դեռ 2018 թվականի մայիսի 28-ին, Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակի օրը։ Մայիսի 28-ը դարձավ հուլիսի 17-ին, դեռ փետրվարից սկսված քննադատություններն էլ դարձան ավելի բուրը։ Մի մասը չի հավանում արցանի տեղը, մյուս մասը արցանը։ Քանդակագործներն էլ իրենց մեջ չեն կարող կիսել կարծիք, արցանը ժամանակակից ասելիք ու ոճ է, թե անճաշակություն։ Քանդակագործների մի մասը նույնիսկ այն դարձրին քննարկման լայն թեմա։ Մի մոլորված, մի ամիս շորին մեջ պարուրված, մի անձնավորություն, որ չգիտես ուր, որտեղից է գալիս, ուր է գնում։ Քննարկում հենց արցանի կողքին էլ է լինում, անցորդներից ոչ մեկ անտարբեր չի անցնում, կանգնում են, նայում սեփական կարծիք հստակեցնում, նոր միայն հեռանում։ Ես հավանում եք։ Հա, հետաքրքիր ստացվել։ Ճիշտ ասած գույները չեմ ցուպանանում, դուրս չի գալիս գույները։ Այդքան բան։ Առաջը ես չեմ կարողանում անգլ անգալել։ Ժամանակի պետ որ չեմ կարողանամ իմը դասում։ Իմը առաջը չեմ տեսնում։ Հավանում եք արդյոք։ Շատ։ Ուզում եմ դաժե երեխեք հետ նկարվեմ։ Ամեն շատ լավն է։ Շատ սիրուն է եղել։ Չեմ հավանում բացարձակ, այսինքն գաղափարը, որ հարգում ենք մեր պետականության հիմնադրողներից, կարևոր դեմքերից մեկին, միանշանակ առաջին պետականության, բայց էսթետիկական առումով իմ համար կատաստրոֆա է, այսպես ասեմ, հա։ Ու նայում եմ, երկու օրա պտտվում եմ շուրջը, փորձում եմ հասկանալ շանս տալ ինքս ինձ ու արձանին, բայց կարծում եմ, որ չեմ հասկանում իմաստը։ Չէ, ասի շատ գեղեցիկա, բայց սիրուն է։ Արամ Մանուկյանի արձանը ինչպես որ շինվի անպայման որ թուր գկա։ Ես կարծում եմ մի քիչ ավելի էներգիա տվող արձանապես, ոչ թե արդեն բավական է ինչ-որ տղամարդկանց դեմքեր ամենտեղ, հա, ու քաղաքական այլերի։ Ի դեպ, քննարկման թեման ոչ միայն արցանի տեսքն ու ասելիքն է, այլ կանգառը Արամի և Նալբանդյան փողոցների հատման կետ մետրոյի հանրապետության հրապարակ կայարանի վերնամաս։ Միշտ մենք մետրո, այնտեղ պիտի ֆոնտանները գցեր, վերևում ճեղ կա, դրսից այդ աշճանները որ կանգնենք, պետք է այս ֆոնտանների ջուրն երևար։ Հասկանում եք, դեռ հատուկ նպատակ կար, հատուկ գաղափար կար։ Այս ոնց այս ճարտարապետները անտեսեցին ամեն ինչ, հեչ, ինչ ջուր, ինչ ֆոնտան, ինչ աշճան։ Բերեցին քարու քանդարեցին, այդ քարերը փռեցին, իբրև բանն է, այնտեղ ճեղված կա, չէ՞։ Գերբն է, ինչն է։ Դեռ հուլիսի 12-ին փորձագիտական հանձնաժողովը Երևանի 7 կառույց ընդգրկեց պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում։ Այդ 7 կառույցներից մեկը Երևանի Մետրոպոլիտենի Հանրապետության հրապարակ կայարանն է, և մինչ քանդակագործների մի մասը գտնում է հուշարձանի վրա, հուշարձան տեղադրել չի կարելի, մշակույթի նախարարությունն էլ փոխանցում է այն տեղադրվել առանց իրենց համաձայնության, անցորդները վայրի սխալ ընտրության այլ պատճառներ են բերում։ Մեծ քայլ է կատարված, բայց տեղ տեղն չի կանգնած։ Տեղանքը իր տեղն է, ավելի լավ տեղ կարելի էր դնել, բայց չեղածի դեպքում ավելի լավ է։ Այդ վահանակը, որ այդտեղ թրված է ռեկլամի համար, այդ վահանակը վերնա, շատ ավելի լավ կլինի, շատ ավելի շիտակ կլա, քան թե այս արձանը, որովհետև արձանը սված է արդեն հուշագոթողի բաժին կներկայացնե։ Տեղանքը լավ է, Ֆոնը լավ չինքա։ Կարծանում եմ միգուցե եթե մի ուրիշ տեղ լիներ, այլ այնպես լիներ, որ ֆոնը ոչ թե այսպես մենք սարսնող, հովացնող, տակասնող
տանցաների ֆոնի լինելը նորմալ ճարտարապետական տեսք կներ։ Ընդհանրապես 2-3 շաբաթ եւ ինչպես Գարեգին Նժդեհի արցանի դեպքում եղավ Արամ Մանուկյանի արցանի լավը կամ վատը լինելու մասին էլ խոսակցությունները իրենց տեղը կզիջեն ավելի հրատապին ու թարմին։ Անցորդները կսկսեն արդեն չնկատել այս հսկահուշարձանը, իսկ զբոսաշրջիկները լուսանկարվել հուշարձանի կողքին։ Իննամ Կրչյան, Արթուր Մկրչյան, Արտակ Մարտիրոսյան, հարավոտաշանթում։Դե ինչ տեսանք տեսանյութը եւ ժամանակը ներկայացնել մեր այսօրվա հյուրին, որը որ կարծես թե անմիջական կապ ունի մեր մասած։ Հայաստանի Հանրապետության հիմնադրին հենց այդ տեսքով ներկայացնելու եւ քաղաքի պատմության մի մաս դարձնելու մասին այսօր խոսելու ենք ստեղծագործության հեղինակ քանդակագործ Դավիթ Մինասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մինասյան։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Լսեցինք կարծիքները, որոնք հակասական են, ուզում եմ հասկանալ դուք ինչ կարծիք ունեք այս բոլոր կարծիքների մասին, ինչպիսին է ձեր արձագանքը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար եւ ասեմ, որ ամենա այս հակասական կարծիքների մեջ, ինչ որ կատարումը փետրվար ամսից սկսած, երբ հրապարակվեց ընթացիկ կիսատեսքից մեկը, ամենալավ տպավորությունն ու կարծիքը այն է, որ կան կարծիքներ, որ տարբեր չեն, այո, ամենա շատ ավելի սարսափելի է լինում, երբ որ մի արձան տեղադրվում է և աննկատ է անցնում դա եւ մարդիկ չեն նկատում։ Այդ դա իսկապես խնդրեմ եւ կատաստրոֆա, ոնց որ միջավայրն չէ։ Ռեպորտաժում իսկ ինչ վերաբերվում է այս կարծիքներին, ես ուրախ եմ եւ դրական եւ բացասական կարծիքները դա բախում է եւ քաղաքացիներն ու հանրությունը, ոչ մասնագետ եւ մասնագետներ, քանդակագործներ, ճարտարապետներ կան, որ ասենք հակառակ, դիամետրալ հակառակ, ասենք տարբեր կարծիքներ են հնչում։ Ու շատ հետաքրքիր է դա։ Կան նաև մի շերտել կա, որ այդ կարծիքներ չեն, այ ինքի Ճեժան ավելի քննադատությունները, որոնց ուղղակի փորձում եմ բանիտեղ չդնել, չնկատել։ Հասկանալի է, դրանց մասին չեմ ուզենա խոսամ, բայց կան շատ հետաքրքիր կարծիքներ եւ ճարտարապետներ եւ քանդակագործներ, որոնք հիմա այդ որ գրում են, ես հետեւում եմ, նայում եմ, տեսնում եմ, հա, ու դրա համար ուրախ եմ։ Դրոշի գույների մասին, հա, խոսենք։ Ի սկզբանե դուք հակված էիք, որ անպայման լինի երագույնը։ Կարծիքները շատ էին, բայց ասացիք ինչ էլ որ լինի, միևնույնն է, երագույնը հաստատ պիտի պահպանվի։ Ինչու է սա ձեզ համար այսքան կարևոր։ Հիմնական մտահոգացման հիմքում ընկած էր հենց երագույնը, որովհետև երբ հայտարարվեց մրցույթը եւ ես սկսեցի մտածել եւ փորձեցի մասնակցեմ, առաջի այսինքն ոչ թե առաջի այն իդեալ մտահոգացումը, որ ես ունեցա, որով կարող էի մասնակցել մրցույթի, որ կարծում եմ ինքը արժանի է մրցույթին մասնակցելու, հենց երագույնով տարբերակներ, որովհետև Արամ Մանուկյանը ի տարբերություն նույն ժամանակի ուրիշ քաղաքական գործիչների հենց այն կերպարն է, որ անմիջական կապ ունի երագույնի առաջին անգամ։ Դարեր շարունակ մենք չենք ունեցել պետական դրոշ, ինչեւ էլ ունեցել ենք տոհմական տարբեր դրոշներ, հա, 600-800 տարի առաջ, բայց պետական հենց երագույնը առաջի որ բարձրացել է, հենց որպես գաղափարախոս, որպես հիմնական աշխատանք կատարած անց, հենց Արամ Մանուկյանն է, եւ Արամ Մանուկյանի դեպքում, արձանի դեպքում ես հասկացա, որ առաջնայինը հենց ինքը իր կերպարը չի, իր մարմնով իր զգեստով, այլ դրոշն է, այլ պետականության սիմվոլը, եւ արձանը ընդհանրապես բաղկացած է մտքի առումով, մտահոգացման առումով 3 հիմնական մասերից, դա քարտեզ պատվանդանն է, որը խորհրդանշում է հայոց աշխարհը, պետական դրոշը որպես պետականության սիմվոլ, սիմվոլներից մեկը, որը ըստ իս ամենալավն էր, համահունչ էր այս արձանին, որովհետեւ թե զինանշանը, թե օրհներգը եւ այլն, նրանք քանդակային առումով այդքան հետաքրքիր չէին ինձ, զուտ քանդակային, ինչքան դրոշը, որովհետև երբ որ ես հասկացա, որ հա, եւ երրորդ մասն էր բաղկացուցիչ, դա հենց Արամ Մանուկյանի կերպարը, եւ ինձ համար շատ կարեւոր էր, որ դրոշը լինի օրինակ որպես սիմվոլ, ոչ թե զինանշանը, որովհետև դրոշը կարող է լինի նոր ինտերպրետացիայի, նոր ձևի մեջ մատուցել, ինչն է գունավոր քանդակը, որ կան շատ աշխարհում գունավոր արձաններ, շատ կան, եւ դրոշ կա խորհրդանշող ինչ որ մի դեկորատիվ կամ սիմվոլիկ արձան, եւ բայց մոնումենտալ արձան, կերպար եւ դրոշ իրար հետ ինձ շատ
այդ քթացի ձյանին շատ դուր եկավ եւ ես փորձեցի եւ այնպես ստացվեց որ արժանացա ես քանի որ մասնագետ չեմ գուցե հարցը շատ շարքային հնչի չի թափ գույների թափվելու մտավախություն գուցե դիտեմ շատ ճիշտ հարց եք տալի շատերն են մտավախված բայց ես ասեմ ինչպես շրջանառվում էր եւ ինչպես այդ այս կողմի հա գոլեգաները այն բացասական խոսացող ասենց ուրախ ուրախ ասում են որ հեսա գույները քթափի եւ այլ ես պետք է ասեմ որ մի անհանգստացեք նրանք բնական քարեր են քարա դա նրանք բնական քարեր են կարող գույնը փոխի մի քիչ բայց դրանք չէ գիտեք ինչ դա բնական քարա որը մշակված է այսինքն դա նույնն է ինչ որ ինչ ասեմ սպիտակ մարմարը սպիտակ դրա չէ գույն դա նույնն է ինչ որ ժամանակին եղել է օրինակի համար լեյնի արձան հետակ դրոշ այո կարմիր գրանիտ հա գրանիտից կարելով ֆինական գրանիտից դրոշ ա եղել եւ այլ եւ այլ Գիտեք ինչ, եթե նույնիսկ ինչ որ մի քանի տարի հետո մի քիչ փայլի խամրելու ինչ որ հարց լուծվի, որը ես չեմ կարծում, բայց եթե նույնիսկ ես, դա մեկ օրվա վերամշակելու թեմա է, որտեղ ամբողջ այդ արձանը մասան խորությունով ինքը այդ գույնի քարա։ Ահա, այսինքն սա ներք չի սիրելի հայրենակիցներ, սա քարի գույնն է։ Քարի գույն։ Այո։ Դավիթ, առաջին արձանը չի ձեր եւ վերջինին չի համոզված եմ։ Առաջինները վերջինին չեն։ Բոլոր ձեր արձանների շուրջ կարծես թե ինչ որ կարծիքներ են հնչը, մարդիկ վիճել են եւ այլն, դա նորմալ է, չէ՞։ Դա լավ է։ Ես առաջ ասեցի, դա շատ լավ է, որովհետեւ եթե պատկերացնում եք, մի համերգ տաս, ոչ մեկ ծապ չտա։ Ոչ մեկ չասի լավ է թե վատ է։ Ասես լսեն, համերգ ու գնան։ Նույնն է, ի՞նչ տարբերություն։ Մի արվեստի տեսակ էլ սա է։ Այսինքն, եթե արձանը դրվում է եւ դրա մասին չեն խոսում, դա վատ է։ Իսկ եթե որ եւ բացասական եւ դրական կարծիքներ են հնչում, դա լավ է։ Այսօր ես կրկնվեմ, այսօր բացի բացասական եւ դրական գրագետ վերլուծական նորմալ կարծիքներից կա նաեւ երրորդ մի զանգված, որը չեն հասկանում, ինչ են խոսում, կարևորը վատաբանելն է ինձ, արձանը եւ այլն, բայց ես իրանց եմ հասկանում, ոչինչ կանցնի։ Կանցնի ժամանակը, կանցնի եւ դա։ Պարոն Մնիաս, նաեւ տեղակայման վայրի մասին, հա, խոսենք, ինչպես է այս վայրը ընտրվել, ինչու հենց այստեղ եւ ըստ ձեզ էլի ինչու են մարդիկ առաջ։ Եվ ձեր համար կարեւոր էր վայրը, այսինքն դուք արձանը պատրաստելուց առաջ մտածել եք որտեղ պետք է լինի եւ ինչ։ Ես ասեմ, ես ենթադրել եմ որտեղ կարող են էլ լինել արձան, բայց ամբողջ խնդիրն այն է, որ մրցույթը հայտարարված էր այդ վայրի վրա։ Ահա։ Այսինքն այդ վայրը քանդակագործները մրցույթի մասով իրանք չեն ընտրել։ Չեն ընտրել, այո։ Այդ տեղի վրա, այսինքն նշված էր հատակագծով մի կարմիր գծով վայր, որը կա միջև այսօր դեռ արխիվանում քաղաքապետարանի կայքում, եւ նշված էր դիմացի մայթի եւ այդ աստիճանների մասով։ Ուզում ես մայթի ընդդիր, ուզում ես աստիճանների եւ բնականաբար քանդակագործների մեծ մասը, երբ որ կա աստիճան եւ բարձություն, բնականաբար կուզենան օգտագործեն եւ այլ եւ այլ։ Դա հայտարարված էր հենց մրցույթի պայմաններում եւ ավելին ասեմ, որ մրցույթի մասնակցած մոտապես երկրորդ մրցույթին, որտեղ ես մասնակցեցի, 13-14 աշխատանքներից 10-ից ավելի, համարյա մոտ 10 աշխատանքները հենց այդ աստիճանների վրա են իրենց աշխատանքները նախագծել եւ մատուցել։ Այսինքն ես միանգամից առաջ ընկնելով ենթադրում եմ այդ հարցերը կարող են լինել, որտեղ շատ-շատ են խոսում դրա մասին։ Ես ասեմ, եթե 10 քանդակագործ եւ իրենց հետ ճարտարապետներ, մոտապես 15 կամ 20 մասնագետ այդ աստիճանների վրա նախագծել են, այդ նշանակում է եւս 10 կամ 15 կարծիք մասնագետների կա, որ լավ տեղ է, չէ՞ դա։ Այսինքն միանշանակ չէ, որ ասում են մասնագետները, ասում են վատ տեղ է։ Սրանք են մասնագետ, սրանք են քաղաքացի, ինչի մասին է խոսքը։ Այսինքն այնքան բանա, որ մարդիկ անտեղյակ լինելով, ինֆորմացիա չունենալով լսում են մեկ նոր ռեպորտաժում, տեսա եւս մեկ ավակ գոլեգա, ոչինչ, թո ասի, երբ որ խոսում են, մարդկանց մոտ ձևավորվում է կարծիք, որ մի սարսափելի մի հանցագործություն է կատարվել։ Քանդել են աստիճանները, բաները, մեկը կայքում մի մարդ գրեց, բան, սովորական վանդալիզմ, ես ինչ են անում եւ այլն, ես էլ հումորով ասեցի, այո, ժողովուրդ, ես նոր ուղղություն, ժանր եմ ստեղծել, նոր ուիզմ եմ ստեղծել արվեստում, պոստվանդալիզմ, հումորով ասում եմ։ Ու տենց։ Այսինքն սա խնդիր չի իրականում։ Իրականում շատ բազմաշերտ է խնդրեմը ու իրականում աստիճան քանդելը, գունավոր արձանի գույն թափելը, չգիտեմ ինչ անճաշակ ինչ որ բաներ է ինչ է խոսում, այդ ամեն ինչը
Sunt hosalu temarele, în băieții de acolo, și atabeli lurge problemele, vor petrece cele de vest. Nu am herul staditori în aivișesne, vor efor Michelangelo în candacheții Davidin, Sarsapaț, Florențo e bănachișnere, asumen Sainche, Sainche haita racuțune. Dar și au una că e file efor ca aruțeți iraștara, că Parizii bănachișnere, asumen Sainche, Sainche haita racuțune. Adică în amenci, cred că e martic că artiste amenci. Martic, miai martic e vor ce-n pofumă. Aia, mecă încam, nu-i nici că orinac dăriți mecă, bere luță, vece rijamănac, vor ete, nu-i ne-i feli, e fel în așteptare că e orinacă bereți, în zase țin, păi da, hame mate luba, nu ești ce... Tu, cum se hame mate vom, e feli, e vare, vare? Asta ți-i hame zaine, mă, asta ți-i hame mate luba, nu ești ce, bezi gidei, că e feli încă ne-a dat ornele, zele, hame mate luba, nu ești ce, urte vânde ghidem o pasan, zolea e vanătul frans nemin. Mi քիչ ուշադիր եղեք, մի քիչ զգոն եղեք, որովհետև այս արձա, այս քաղաքում Երևան Քոչար, Արտաշես Հովսեփյան, Արահարությունյան եւ այլն, Ղուկաս Չուբարյան, այն վարպետներն են արձաներ տեղադրում, այն շեդևրները ունենք, որ մենք իրանք ունենք պլանկան իջացնելու։ Իրանք ունենք, մերը որևէ օրինակ չեմ ուզում բերեմ, ինչ որ միջինասիական կամ ասենք որևէ մի ուրիշ աֆրիկյան քաղաքի, որ չունեն այդ պատմությունը, չնեղացնեմ ոչ մի քաղաք, բայց մենք հաստատ այդ քաղաքները չենք։ Մենք ունենք Թամանյանի արձան, Սաուսի Դավիթ, մենք ունենք Մաշտոց, Մատենադրան եւ այլն։ Եվ այս վերջերս բնականաբար շատ արձաններ են դրվել, որոնք նուրբ, եթե արտահայտվեմ, չեն ճիշտ չեն շարունակում այս տրադիցիան եւ մի քիչ դիսոնանս կա։ Այսինքն, երբ որ լրիվ զրո դատարկ վիճակի մեջ սկսում ես նոր արձաններ դնել, դա նորմալ է։ Ոչ թե նորմալ է, ոչինչ, նոր են սկսել, սկսում են ինչ-որ բան նոր է այդ բայց մենք ներողություն, մենք ունենք շատ լուրջ ավանդույթ։ Դավիթ, իսկով պետք է որոշի, լավ։ Այ տեսեք, ձեզ ինչ որ բաներ դուր չեն գալի, մարդկանց ձեր արձանները դուր չեն գալի, որտեղ է ոսկե միջինը եւ վերջը-վերջով ով պիտի որոշի, ինչ որ կոմիտե պետք է լինի, հասարակական խորհուրդ, մշակույթային, չգիտեմ, ծերակույթ, ես շատ գիտեմ, ով։ Ծերակույթ չէ։ Այդ մի բանը դուրս չէ։ Իրականում ասեմ ինչն է խնդիրը, ինչ հանձնաժողով էլ կազմես, ինչ որ մեկի համար դա լավ չի, դա սուբյեկտիվ է եւ այլ, դա տենց է։ Իրականում ժամանակն ու ժողովուրդն ամեն ինչ որոշում, Առնո Բաբաջանյան, Թամանյան եւ այլ։ Բոլոր արձանները, որոնք համարվում են լավը եւ ստացված, ունեցել են այս նույն աղմուկը։ Որովհետև ես մի քանի անգամ արդեղավ ասեցի, Թամանյանի արձանին ասում էին պիվա ծախող Թեմուր, բացմանը քար էին խփել։ Մաշտոցի արձանը, Ղուկաս Չուբարյանը, երկրորդ անգամ է գլուխը քանդակել, որտեղ ջարդել են, ասել են նման չի։ Պատկերացնում եք, Մատենադարի դեմ, տեսել էին, հա, տեսել էին, մետը հիշում են։ Այ ծերակույտի մասին, չէ, մետը հիշում են, ասում ոնց որ չէ, նման չի, վարպետի։ Ջարդել էին գլուխը, նորից է քանդակել քանդակագործը, բերել, բան, մոնտաժարը տեղադրել գլխի հատվածը։ Այսինքն Առնո Բաբաջանյանը դուք հիշում եք, արդեն բոլորս հիշում ենք ինչ կատարվեց։ Ուղղակի այն ժամանակ, երբ որ ակտիվ չէր Facebook-ը, այդքան չէր տարածվում հեղինակների այդքան։ Ավելի լոկալ էր այսպես։ Հա, այս աղմուկը տես չէր լինում, ինչ որ սրճարաններում, արվեստանոցներում են վերջանում էր ամեն մեկի իր բան, ընկերական շրջապատում։ Ու ինչ եղավ, այդ բոլոր արձանները, որոնք աղմուկ են բարձրացրել, Վարդան Մամիկոնյանը, Սաուսի Դավիթը նույնիսկ ասում էին հետևի շենքին Կայարանի խանգարումը։ Հա, մայրս է պատում, ուսում է, հատու գնում էինք, նոր ինչն է խանգարում, խանգարում էր չենքին, արձանը խանգարում էր, եվ ինչ ուզում ես արա, բոլոր այդ արձանները, որոնք լավն են, իրանք աղմուկ էր ունեցի, այսինքն ժամանակը և ժողովուրդն էր ամենաճիշտը ամեն ինչ տեղը դնում, հնարավոր չի ստեղծել այդ, բայց մրցույթը նայելուց, որոշելուց եւ այլ եւ այլ պետք են բնականաբար համապատասխան հանձնաժողովներ միշտ, ոնց որ եղել է, ուղղակի մի դեպքում բախտը բերում է մի հեղինակի կամ այդ քանդակի, մի դեպքում բախտը չի բերում, նայած ինչ հանձնաժողով է այդ պահին։ Ես ժողովրդյանից մի հարց եւս ավելացնեմ։ Աչքերի մասին են մի քիչ ավելի շատ նաեւ գրում, կուզեի ցանկանալ ինչ եք փորձել արտահայտել հենց աչքերի հատվածում, որովհետեւ ելի շատ տարբեր կարծիքներ կան։
Գիտեք ինչ, աչքերի հետ կապված մի հատ կարծիք եմ ընդհանրել այսօր ստեղ գալուց, որ ասում են կոպերը, օգտակապիչները, խոշոր են մի փոքր, այո։ Դա ակնոց է ընդհանրել, մարդիկ ընկալելու, նայելու, այսինքն այդ ֆորմաները կարող է միգուցե ժամանակավորա թե ինչ, մի կարող է իմոջ չի ստացվի, չեմ ասում որ մարդիկ սխալ են հասկանում, բայց պորտրետը Արամ Մանուկյանը ընդհանրապես այդ հատվածը արժանու ներկա միայն դիմականդակը, գլուխը, կուրծքը, սիրտը եւ ձեռքերը, այսինքն գաղափարը, սերը դեպի հայրենիք եւ աշխատանքը, սիմվոլները շատ բազմաշերտ են մտքերը այդ արժանի, բայց դա իմ համար է, արժանը քանդակավորությունը լուր արվեստ է, շատ պետք չի խոսալ, իսկ աչքերը այդ իր ֆորմաների այդ երևի հեղինակի իմ մի քիչ ստեղծագործական ցանկություններն են, հա, այդ ֆորմաների բանի, բայց նրանք ակնոցներն են եւ ընտրված է որպես հիմք այն իր հայտնի այն նկարը, լուսանկարը, որտեղ ինքը ակնոցներով, բան, այսինքն չեմ ընտրե ուրիշ ժամանակի վանի պաշտպանության կամ Ժնևում, չգիտեմ, կամ ինչ տեղը ելույթը դասավանդել եւ այլ եւ այլ, ընտրել եմ այն լուսանկարը, որը ավելի է համապատասխանում երկիր ստեղծողի կերպարին, երկիր ստեղծողի հաստատակամ այդ կերպարին, եւ այո, հայացքի մեջ փորձել եմ մի քիչ այդ խստությունն ու մտահոգությունը դնեմ, եւ ամբողջ արձան իր շարժումով, դինամիկով, մի թեթև շարժում ունի, այսինքն մարդ, որ իր գործը արել է որպես միակ ունեցվածք, իր դրոշով փաթաթված, իր ստեղծածով, որ ակնարկն է, որ ինքը մենակ մի վերարկու է ունեցել, այո, ու կարծես այս թեքությամբ հեռանում է եւ շարժումով հոգով ձգտում է դեպի հանրապետության հրապարակ մեր մայրաքաղաքի։ Դեպի ապագա պայծա։ Դեպի ապագա։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ահա այսպեսին էր սիրելի հեռուստադիտող վերջերս Արամ Մանուկյանի արձանը կերտած պարոն Մինասյանի կարծիքը մարդկանց անցուդարձի կարծիքների եւ իր սեփական ստեղծագործության մասին։ Անչափ շնորհակալություն զրույցի համար մեր տաղավար, մեր քանդակագործ հեղինակ Դավիթ Մինասյանը, մեզ մոտ այս պահին սիրելի հեռուստադիտող կարճատև գովազդ կլինի։ Վերադարձանք տաղավար եւ խոսենք հայտնի բլոգեր Նազդեյլի մասին։ Այո, նա պարզել է, թե ինչու են Հայաստանի հնամաշ տաքսիներն ավելի լավը, քան բենզինով աշխատող նորաոճ ավտոմեքենաները։ Հայ տաքսիստները ծառ գրկողներ չեն, ասել է բլոգերը, նկատի ունենալով մոլի էկոակտիվիստներին։ Նրանք ուղղակի ցանկանում են խնայել բենզինի փողը, քանի որ գազը որպես վառելիք անհամեմատ ավելի էժան է։ Նրա խոսքով սեղմված գազն էլ թերություններ ունի եւ վտանգների հարկ է, բայց նաեւ չարյած փոքրագույն է բնապահպանության տեսանկյունից։ Հիշեցնենք, որ Նազդեյլին մի քանի օր Հայաստանում է եւ արդեն հասցրել է մի շարք հոլովակներ նկարել։ Is one of the most interesting taxis that I've seen. Because this taxi, as bad and old and terrible as it looks, is better for the environment than you think. See, here in Armenia, 90% of taxi drivers decided to change the fuel of their car from diesel to what they call compressed gas. Taxi drivers realize that it's cheaper for them to use gas instead of diesel. Because gas costs less money. But it also emits less CO2 in the air. It makes the car quieter and the taxi ride cheaper for the driver and for you. This is just one small country with a different taxi system. Imagine if every country had taxis that saved your money, saved their money, and saved everyone's environment. That's 1 minute. Հիանալի դեմք է Նազդեյլին, ինձ հետաքրքիր ուղղակի քանի հոգի են իր թիմում աշխատում։ Ես էլ եմ մտածում, մոնտաժում, նկարում եւ այլն ամեն օր։ Հիշեցնենք, որ ինչպես նաեւ արդեն հասրել ենք ասել, նա արդեն օրեր շարունակ Հայաստանում է եւ արդեն հասրել է մի շարք հոլովակներ նկարել մեր երկրի առանձնահատկությունների մասին։ Մասնավորապես նա անդրադարձել է մեր ցայտաղբյուրներին, Երևանի ամենասիրված անվաչմուշկորտ Լևոն Պապիկին, այո, եւ նաեւ Հայաստանի դպրոցներում ուսուցանվող շախմատ առարկային։ Եվ բացի դրանից նա ունի նաև մեկ ռոպեանոց տեսաֆիլմ, որը պատմում է Արագածի անոմալ տարածքի տեղում, որտեղ որ գravitացիան չի աշխատում, որ ջուրը լցնում է բարձրանալով եւ դրա մասին է ունի։ Դե ինչ, փաստորեն այսպիսին են նա տեսնում մեզ եւ Հայաստանը առհասարակ, իսկ հիմա անցնենք առաջ այլ լուրեր մեզ մոտ, սպորտային լուրեր այս պահին կլինեն ֆուտբոլասերների համար հատուկ։
Բայց, սիրելի հեռուստադիտող, երևի թե կամ ավելի ուշ, կամ վաղը, որովհետև այս պահին պետք է մենք ֆուտբոլի մասին խոսենք։ Ոչինչ, ես քեզ համար հետո կկարդամ։ Ավելի ուշ, որովհետև կառավարության նիստն է այս պահին լինելու, եւ ուղիղ եթերում աշխատում են Շանթ հեռուստաընկերության Horizon լրատվականի մեր գործընկերները։ Գնացինք։ Բարի լույս, հերթական անգամ տեսանք, որ ազդանշանը կտրվեց։ Այո, կառավարության նիստի դահլիճից, եթե ակապնորից վերականգնվում ենք, իհարկե կշարունակենք հերարցակել նիստը ուղիղ եթերում, իսկ այս պահին շարունակվում է առավոտը Շանթում ծրագիրը, աշխատում ենք ուղիղ եթերում ու եւս մեկ անգամ ուզում ենք հիշեցնել մեր ընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը։ Ուշադրություն, Դելտա Կլինիկում աննախադեպ ակցիաները շարունակվում են։ Եվ այսպես, ողնաշարի ռենտգեն հետազոտությունը, դենսիտոմետրիան, հոդերի որովայնի միզասեր հասարակական օրգանների սոնոգրաֆիկ հետազոտությունները կատարվում են 3000 դրամով։ Վահանաձև գեղձի հետազոտությունն էլ կատարվում է լրիվ անվճար, այնպես որ գրանցվեք, որպեսզի առողջ լինեք։ Դելտա Կլինիկ, Հասեն Հալաբյանի 9 կոտորակ, 7 հեռախոս 500 560։ Մեր հաղորդման հովանավորն է Ջրաշխարհ ջրային զվարճանքների համալիրը։ Ջրայգու երկրորդ հարթակում գործում է բացօթյա սնեք սրճարանը, որտեղ ձեր ընտանիքի հետ կարող եք ճաշակել համեղ պիցաներ, աղցաններ, տաք ուտեստների մեծ տեսականի։ Առաջարկում են նաև համեղ կոկտեյլների և քաղցրավենիքի բազմազան ընտրություն։ Եթե սնունդ, ապա վստահեք միայն Ջրաշխարհի արտադրանքին։ Ջրաշխարհը սիրով սպասում է ձեզ հետևյալ հասցեով։ Միասնիկյան 40, հեռախոսներ 099 63 89 98 և 010 63 89 98։ Եթերն այս պահին կշարունակի օրվա դեղատոմ Սեջը իր հերթական ժողովրդական բաղադրատոմսով։ Ժողովրդական բժշկության հատվածում այսօր մենք խոսելու ենք սմբուկի օգտակարության մասին, իսկ բոլոր մանրամասներն ինչպես միշտ Մարիամ Վահանյանի հետ, բարևձեցի Տիկին Վահանյան։ Ամառնային շրջանն է, երբ ավելի շատ մեր սեղանին կա բանջարեղեն ու միրգ։ Բանջարեղենից այս անգամ խոսենք սմբուկից։ Սմբուկը, որ գրեթե կարելի է ասել մեր ամենահրաշալի, ամենաօգտակար եւ ամենասիրված բանջարեղենն է, որ երբ շատ մեծ տեղ ունի, երբ ամառը սկսվում է, մենք սկսում ենք այն օգտագործել տարբեր տեսակի, տարբեր ձևով, բայց իհարկե ժողովրդական մշակույթը խորհուրդ է տալիս սմբուկ օգտագործել խորոված կամ հում ձևով, հում ձևով դա հյութի ձևով, այն շատ օգտակար է յուրաքանչյուր մարդու, եթե օրվա չափաբաժնի մեջ օգտագործի առավոտյան շուտ 50 գրամ սմբուկի հյութ թարմ վիճակում, որովհետև այն հակավոր ոգային է, հակաուռուցքային է, նույնիսկ նրանց, որոնք խնդիր ունեն ուռուցքային հիվանդությունների հետ, ապա անպայման խորհուրդ է տրվում օգտագործել, ինչու, որովհետև այն օրգանիզմից հեռացնում է ծանր մետաղները, օրգանիզմից հեռացնում է ոչ օգտակարը մեր օրգանիզմի համար, եւ բացի այդ հակաուռուցքային է, հակամիկրոբային է, խթանում է ամբողջ արհեստամոքսային տրակտի աշխատանքը, եւ բացի այդ այն իջեցնում է արյան մեջ խոլեստերինի քանակությունը, դրա համար յուրաքանչյուր մարդ պետք է օգտագործի, բացի այդ ամենակարևորը շաքարի տոկոսն է արյան մեջ իջեցնում, կարգավորում է նաեւ սիրտանոթային համակարգը, նրա մեջ կա միկրոէլեմենտների հրաշալի քանակություն, նրա մեջ կա կալիում, որը նպաստում է, որ ավելորդ ջուրը մեր օրգանիզմից հեռանա, միզամուխ է համարվում, եւ բացի այդ այն շատ առողջարար է մեր օրգանիզմում, իհարկե կալորիան շատ քիչ է, մենք պետք է, եթե օգտագործում ենք սմբուկ, ապա անպայման մենք պետք է օգտագործենք, եթե ոչ թարմ վիճակով, ապա խորոված եւ չավելացնենք ոչ յուղային որևիցե կամ բուսական յուղ կամ կենդանական յուղ կարակ, դրա համար այն նպաստում է, որ մեր սիրտանոթային համակարգը նորմալ աշխատի, բացի այդ, եթե մենք ուզում ենք օգտագործել թարմ վիճակով, ապա հյութը ամենառավոտյան 50 գրամից, եւ մենք կլինենք լրիվ առողջ։ Այն իհարկե ճապոնացիներն են շատ հետազոտություններ արել, որովհետեւ գտել են, որ սմբուկը ինքը շատ օգտակար է եւ երիտասարդացնող, նույնիսկ անգամ մաշկի համար, ինչպես պետք է օգտագործել, ընդհանրապես վերցնում ենք սմբուկ խորոված վիճակով եւ ավելացնում ենք վրան
հավասար չափաբաժնի կապ եւ անպայման ճզմում ենք այնպես, եթե կա այնտեղ սերմեր, այդ սերմերը նույնպես ճզմած լինեն, եթե կա բորբոքային վիճակ, մաշկի, էկզեմա, եթե կա վիրուսային վիճակ, բորբոքում մաշկի, ապա դնում ենք մաշկի վրա 12 ժամ, մոմլատը դնում վրա 12 ժամ թողնում եւ հետո այդ պրոցեդուրան կատարում ենք այնքան ժամանակ, մինչև կարողանանք, մինչև վերքի վիճակը լավ է լինում։ Այնպես որ օգտագործում ենք սնբուկ։ Եվ Վանյան, հաճախ սնբուկը նաև դառնահամ է լինում, նույն սեզոնի, նույն ժամանակաշրջանի, այսինքն հնի եւ նորի խնդիր չի, բայց լինում է դառը եւ ոչ դառը, դա որակի խնդիր է, թե ուղակի տեսակի խնդիր է։ Գիտեք ինչ, դառը լինում է այն ժամանակ, երբ այն չափից ավելի հասունացած է լինում, կամ եթե կա որոշակի ժամանակաշրջան սմբուկի հասունացման համար, եթե այն բույսի վրա մնում է մի քանի օր եւ այն կարծես թե պնդանում է, կարծես թե նրա մեջ կորիզները շատանում են, կարծես այդ է որ հնարավոր չի խուսափել նույնիսկ թունավորումներից, ինչու, որովհետև եթե կորիզը շատ է, եթե սմբուկը իհարկե ձեր ասած այդ դառն է, կարող է առաջացնել թունավորումներ, այդ դեպքում եթե թունավորումներ է առաջացնում, բայց պետք է խմել շատ ավելի լիմոնադ ջուր, մի քիչ ավելի կաթ, շատ ավելի ջրեր, որպեսզի այդ խնդիրը թունավորումը մեր օրգանիզմից հանենք, որովհետև այդտեղ կատարվել է թունավորում, իսկ թունավորումը կարող է արտահայտվել սրտխառնոցով, փսխումով, լուծով եւ այլ երևույթներով, ինքնազգացողությամբ։ Դա ցանկալի միջին չափի սմբուկն է։ Այո, նորմալ չափի սմբուկ։ Շնորհակալություն, այսպիսին էլ այսօրվա մեր դեղատոմսը, կարող եք մեզ հետևել յուրաքանչյուր աշխատանքային առավոտ եւ հիշեք, առողջությունը ամենակարևորն է։Ինչպես եւ խոստացանք, սիրելի հերոստատիտող, կապը վերականգնված է կառավարության նիստերի դահլիճից եւ հիմա առաջարկում ենք շարունակել հերարցակել նիստը, որպեսզի հասկանանք, թե ինչ որոշումներ են կայացվում մեր սիրելի կառավարությունում։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս խոստանալով, որ վաղը նորից կտեսնվենք։ Ցտեսություն։ Ցտեսություն։